Այս պատերազմի ամենահայտնի կադրերն են այդ անկայինները ոչնչացնում են հակառակորդի թիրախները։ Ահա նրանք, կադրի հակառակ կողմի հերոսները։ Պատերազմը սկսվելու առաջ օրվանից արդեն երեկոյան ուժամի հասել ենք մարտական գործողությունների վայր, ընդգրկվելով մարտական խնդրի կատարմանը ու կատարել ենք մեր դրված խնդիրները մինչև վերջին պահը։ Թե ինչպես էր հաջողվում արագ և ճշգրիտ գործել, հիմա ժպիտով եմ պատմում։ Այդ օրերին և այդ ուղություններում լարված են եղել, հերթով ուղեկցելով հակառակորդի զրահատեխնիկաներն ու խոցելով դրանք մոտենալուն պես։ Ամեն մի վարկյան շուտ համալիրը մարտին պատրաստ լինել, ամեն մի վարկյան շուտ տեղափոխություն կատարելը կարող է ճակատագրական լինել տվյալ հաշվարկի համար։ Մահից բազմիցս են փրկվել, ողջ են մնացել հրամանատարի ճիշտ որոշումների շնորհիվ ու իրենց ներդաշնակ գործողությունների արդյունքում։ Հիմա հետադարձ հայացքով են ամփոփում առածն էլ ապրածն էլ։ Թե խնդիր կատարելու չես մտածել դրոպին, ինչ կնա քեզ հետ եղնի։ Առաջինն է կմտածես որ դու քո խնդիրը կատարես, որովհետև այդ դրոպին մենակ դու դեղ չես, քո կողքը դե մարդիկ կա։ Քո գործողություններից է կախված քո կողքի մարդկանց կյանքը։ Բանաձևը բոլորի համար է ամփոփող, հատկապես հաշվարկներում ներգրաված կանանց համար։ Մեկն էլ են մարտի տղաներին հավասար ու նույնքան հավասար էլ կռվել աչքի են ընկել։ Յուրաքանչյուրս գիտակցում էինք, որ մեր մի վարկյան ուշանալուց էլ, մի վարկյան խառնվելուց էլ, մի վարկյան խուճապի մատնվելուց մնացած ամբողջ մարդկոցի կյանքն է կախված։ Մարդկոցի կյանքը փրկվեց, խնդիրը կատարվեց նաև այս կանանց շնորհիվ։ Առաջին 2-3 օրերը տագնապների փուլն էր, անսովոր պայմաններում էին կռվում։ Հետո ամեն ինչ տեղն ընկավ, տագնապներն անցան աննկատ ու նկատելի դարձավ յուրաքանչյուրի խիզախությունն ու ոգևորությունը։ Երրորդ օրվանից արդեն մեր համար սովորական դառավ ցայներն էլ, ամեն ինչն էլ։ Ամենակարևորն էր, որ բոլորս մեր մեջ ուժ գտանք, կարողացանք կառավարել մեզ և կատարել բոլոր հրամաններն ու հրահանգները պատվով։ Յուրաքանչյուրն իր գործով է զբաղված, հատկապես կանայք իրենց հաշվարկներով, նշումներով, թիրախների մասին կոորդինատներ փոխանցելով։ Պատերազմի օրերին կանայք մասնակից էին բոլոր դրվագներին, զենքի լիցքավորումից մինչև արձակում և խոցում։ Ու մարդկոցում ունեինք պայմանավորվածություն, որ մինչև պատերազմի ավարտը տղաները մեզ չէին նայելու որպես աղջիկներ ու չէին ասելու, «Էս մեկը ծանր է կամ էս մեկը աղջիկա գործ չի»։ Մենք պայմանավորվել էինք, որ բոլորի գործն է ու բոլորս անելու ենք, բոլորս պատվով ենք դուրս գալու, բոլորս հաղթանակած։ Ամփոփում է հրամանատարը կանանց մասնակցությունն անգնահատելի էր, կարևոր ու առանցքային բոլոր հաջողություններում։ Ու այսօր էլ նրանք համարձակությամբ ու ավելի վստահ իրենց տեղերում են։ Նախքան մարտական գործողությունների սկսելը, մենք վստահ ենք իրենց պատրաստակամության և մասնագիտական գիտելիքների վրա, սակայն չենք կարող պատկերացնել, որ կարող են ցուցաբերել նման բարձր կամային որակներ և քաջալեր նաև մյուս արական սեռի ներկայացուցիչներին։ Այս օրերին պարբերաբար են հիշում մարտական օրերն ու պատմությունները, արել են առավելագույնը, խոցել են բազմաթիվ նշանակետեր ու գերազանց ծառայության ակտիվ մասնակցության համար պարգևատրվել են մարտական խաչով։ Մեր հնարավորության չափով արել ենք այն, ինչ որ մեզանից պահանջվում էր։ Պատերազմն ավարտվեց, առաքելությունը շարունակվում է, Հայաստանի ու Արցախի անվտանգությունն են ապահովելու իրենց կազմով, իրենց դիրքերում, մարտական հերթապահությամբ ու այսուհետև ավելի ինտենսիվ մարզումներով են պատրաստվելու հրամանի։ Հակատանկայիններն այս պատերազմում փայլել են, հակառակորդի օդային հարվածների ներքո շարունակել են մարտվարել ու չեն լքել իրենց դիրքերը, հիմա էլ մարզվում են, հաջորդիվ կրկին կլինեն հայրենիքի սահմանին մարտունակ զենքերով ու արդեն ամենածանր օրերն անցյալում թողած։ Իրենք մեր օրերի լավագույն հերոսների շարքում են։ Դավիթ Դավթյան, Հարություն Չաքմիշյան, Սինուշ։